ուզում սկսել սոցիալ-տնտեսական, սոցիալ-տնտեսական ճանաչումներից, միջև անցնենք տնտեսական բլոկին և ներկայացնենք ԿՄԶ-ների խնդիրները, որովհետև ես միշտ կողմնակից եմ սոցիալական ու տնտեսական ոլորտները հավասարակշռել կամ հակակշռել ըստ նպատակների և անհրաժեշտության, որովհետև որ մենք միայն խոսում ենք սոցիալականի մասին, մոռանում ենք տնտեսականը, դա մի մեծ խնդիր է, երբ որ միայն խոսում ենք տնտեսականի մասին, սոցիալականը կաշկաթողանում, դա մի ուրիշ խնդրեմ է։ Դրա համար տեսեք, այստեղ ես ուզում եմ ձեզ կարճ ներկայացնել, թե մենք ինչ ունենք, ուրեմն 17 թվականի վիճակով, ուշադրություն դարձնեք, ուրեմն մենք ունենք մոտավորապես 7.4% շինարարության թիվը, որը 17 թվին շատ նվազել է, եւ 2008 թվականին 25.3% էր, շինարարության ոլորտը ունի շատ մեծ մուլտիպլիկատիվ նշանակություն, տարբեր տնտեսական ճյուղերի ներկրողների փոքր միջին բիզնեսի վրա։ Ես բոլոր ինչ որ ներկայացնելու եմ, ընդհանրապես ուզում եմ խոսել փոքր միջին ձեռնարկատիրության տեսանկյունից, որտեղ շինարարությունը դա միայն քար, ցեմենտ, ավազ կամ տեխնիկա, շինարարական պրոցեսի։ Դրանք ծակող գործիքներ են, ներկեր են, տարբեր նյութեր են, որոնք օգտագործում են արդարման աշխատանքներում շինարարությունը մեջ, և հետևաբար դրանք խթանում են տոնավաճառների, ներմուծողների, տարբեր վաճառողների գործերը։ Ծառայությունների ոլորտը մոտավորապես 53% է, արտադրություն անկարճտաբերության մոտավորապես 24% և հյուրատեսությունը մոտավորապես 18%։ Այստեղ ներկայացված է զբաղվածությունը ըստ տնտեսական ոլորտների։ Դուք տեսնում եք, որ արտադրությունը մեր մոտ անթադ տարիներ շարունակ նվազել է, արտադրության մեջ զբաղվածությունը բավականին կտրուկ և էականորեն նվազել է, գյուղատնտեսության մեջ հիմնականում ինքը այսպես վերուբարներով, բայց միջին ցուցանիշի վրա է մնում, ծառայությունների ոլորտն է միայն, որ դինամիկ ձևով կարողանում է զբաղվածությունը որոշակիորեն խթանել։ Ազգային նախկատության շմից ցածր բնակչությունը Հայաստանի Հանրապետությունում Ասիական զարգացման բանկի ցուցանիշներով կազմում է 25.4%, բայց շատ ցավալի է տեսնել, թե Հայաստանը որ երկրների շարքում է գտնվում, Աղվանստան, Տաջիկստան, Պակիստան, մեզանից հետո Ղրղստան, նոր հետո ասենք Վրաստան, Ուզբեկստան կամ տեսեք Ադրբեջան 5.9%, Ղազախստանը 26%, բնական ուրեմն գործազրկության բնական նոր ասենք այլեք ասել աղքատության ցուցանիշներ են, որոնք որ իրականորեն միշտ կարող են։ Պարոն Մագարյան, շատ ներերություն, նախորդ սլայդը այդ աղքատության հետ կապված է։ Սանք համադրելի են մեծ իրեր։ Այսինքն, ինչ չափ Աֆղանստանի աղքատները և մեկ էլ մեր աղքատները։ Նույն է մեթատավորությամբ համաշխարհվա, դրանով կարող ենք ասել, որ դա եմ ասում, որ իրականում չէ, կներեք, իրականում չէ։ Լավ, հիմա անցնենք աղքատության ըստ մարզերում, մենք տեսնում ենք, որ այստեղ էլ կա իրական տարբերություն։ Տեսեք, ազգային ցուցանիշը մեր ազգային վիճակությունը, ուրեմն իր մեթոդաբանությամբ և որոշակի աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության ծրագրի շրջանակում բերում է 25.7%, մոտավորապես 3.7% պակաս, քան ասիական բանկն է նշում նույն թվականի համար, բայց նաև կարևոր է տեսնել, թե որ մարզեր են ամենաաղքատները, և Շիրակի մարզը 44.3% է, Ուտայքը 31%, Լոռին 29.7, այսինքն մենք ունենք բավականին խնդիրներ, որոնք որ հատկապես մարզերում իրականորեն ուրեմն երևում են։ Մեր միջինում ոլորտներում կանանց և տղամարդկանց դերակատարություն, եթե նայում ենք, կանայք տեսնում ենք, որ գյուղատնտեսության ոլորտում մոտավորապես 10%-ով ավել են զբաղված, քան տղամարդիկ, բայց նաև այլ ոլորտներում մենք արդեն խոսեցինք, փորձել ենք գեներացնել կանանց մասնակցությունը։ Տարվա փոխանցումները նույնպես կարևոր եմ համարում, որտեղ շատերը խոսում են, որ միգրանտների փոխանցած գումարները կարող են տնտեսության մեջ օգտագործվել, բիզնեսի ստեղծման կամ ասենք տարբեր նպատակների և այլը, բայց որ նայում ենք Հայաստանի դեպքը, հնայի նկատմամբ ինքը շատ այսպես տարաբնույթ կորի ձևով է բաշխված, վերջին շրջանում էլ այն նվազել է և բացարձակ արժեքով կապված Ռուսաստանի տնտեսության վիճակի հետ, և նաև հնայի որոշակի աճի պայմաններով, որ մենք ունենք տնտեսական աճ, դրա համար փոխանցումների դերակատարությունը ոչ թե ասենք թե համեմատական կարգով որոշակի նվազել է, բայց
Տեսեք, Վրաստանի դեպքում այն որոշակի, ասենք, աճի տենդենց ունի, Ադրբեջանի դեպքում այն որոշակի միջին ցուցանիշի շուրջն է գտնվում, բայց Հայաստանի դեպքում շատ տարբեր տարօրինակ փոփոխություններով է օժտված։ Ներգաղթի հիմնական պատճառները, մենք անդադար խոսում ենք հայնադարձություն խթաններ եւ այլն, որը կարեւոր է նաեւ փոքր միջին ձեռնարկատիրության զարգացման համար, որովհետեւ դա հնարավորություն է տալիս ներքին սպառման շուկան մեծացնել, ընդայնը շուկան, նոր սպառողներ, նոր քաղաքացիներ, բայց տեսեք այստեղ նաև ևս մի կարևոր ցուցանիշ, թե Հայաստանի դեպքում ինչու պետք է ուզենան վերադառնալ, ասենք թե դա աշխատանքի խնդիրն է, որ իրանք պետք է վերադառնան, իսկ աշխատանքի խնդիրը մենք կարող ենք լուծել նաև փոքր միջին ձեռնարկատիրության զարգացման միջոցով, հատկապես եթե նաև այդ հայրենադարձները ունեն որոշակի գումարներ, որ իրենք կարող են իրենց հետ բերել եւ ուրեմն օգտագործել բիզնեսի մեջ։ Այս բլոգը արդեն ներկայացվեց Նարեի կողմից, հիմա վերջին 4 տարիների ընթացքում նաև խնդիրները, որոնք որ արկա են, սրանք շատ կարևոր են, 9 ուրեմն կետ է, մենք շատ խոսել ենք համազների հարցով, բայց ֆինանսների հասանելիությունը մնում է պրոբլեմատիկ, տոկոսադրույքների եւ ուրեմն ստարտափների համար, բանկերը միջև 6 ամիս ստարտափների համար խուսափում են վարկավորել, տոկոսադրույքները դերևս բարձր են, ցանկապահ ներքին շուկան արտահանման ուղիղ ձևով համազները հիմնականում չեն մասնակցում, անուղակի ձևով կան ճանապարհներ մասնակցելու համար, բայց դրանք պետք է խթանվեն։ Պետական գնումների մասնակցությունը բավականին սահմանափակ է, առավել այս ժամանակաշրջանում պետական գնումները համարյա թե սառեցված կամ խափանված վիճակում են գտնվում, որի մասին ենք նաև բարձրաձայնել պետական մարմիններին, եւ օրենսդրական բարեփոխների խնդիր կա եւ ներքին արտադրողի խթանելու խնդիր կա։ Համանգային ծրագրերում համազները առանձնապես ընդգրկված չեն, նրանց մասնակցությունը բավականին թույլ է, եւ երկխոսության հարթակները համարյա թե բացակայում են համայնքներում, կառավարություն առաջնորդորվանից խոսում է երկխոսությունը զարգացնելու մասին եւ կարեւորում է նաեւ իր պետական ծրագրում ներառել երկխոսությունը, սակայն իրականում այդքանը տեղի չունենում։ Պետական աջակցության գործիքակազմը դեռևս մնում է հաճախ անկատար, իրավիճակներից հեռու փաստել հիման վրա, եւ փոքր եւ խոշոր բիզնեսի միջեւ թույլ է համագործակցությունը։ Նախկինում էկոնոմիկայի նախարարությունը փորձեց մի օրենսդրությամբ կարգավորել առևտրի ոլորտում փոքր ու սուպերմարկետների միջեւ համագործակցությունը, ժամանակն է եկել նորից դա վերականգնելու։ Մենք մի ամիս առաջ ծաղկաձորում վարչապետի եւ էկոնոմիկայի նախարարի հանդիպման ժամանակ այդ հարցը նույնպես խոսվեց, կարծում եմ, որ լուծումներ կստանան ապագայում։ Կադրերի դիֆիցիտը մնում է ուժի մեջ, համազգի ոլորտում ներդրումների սակավությունը, սեփական միջոցներ համազները չունեն, արգեր չեն կանոն վերցնել, ուրախությամբ ասացին, որ եվրոպական միության աջակցությամբ ամբեր կապիտալ հիմնադրամներ ստեղծվում, որտեղ 70 միլիոն դոլար գումար է դրվելու համազներում ներդրումներ կատարելու համար, առաջին տրանշը լինելու է 16 միլիոն դոլար, եւ դեպավար այդ տեսանկյունից շատ կարեւոր է իմանալ, որ համազների համար ներդրումների որոշակի հնարավորություններ կբացվեն։ Բացի այդ, մարզերում վերջին կետը համազների զարգացման ցածր մակարդակը չդիֆերենցացված գործողությունների արդյունքում։ Ես այս ամեն ինչ ընդգծում եմ նաև, որպեսզի նախարարության ուշադրություն դարձնի եւ ՓՄԶ նորարարնավարության եւ գործողությունների պլանը փորձի նաև դիֆերենցիացված ավելի մոդելություններ ցուցաբերի։ Եվ բացի այդ, պետությունը պետք է նաև ոգ տանի հասարակական կազմակերպության ուժեղացման համար։ Երեկ ես ֆինանսների փոխնախարարին հարցնում էի, ասում եմ, դուք հիմա մշակում եք նոր բյուջեի նախագիծը 20 թվականի համար, արդյոք նման միջոցներ կան։ Ասած, որ ինքը այդ հարցով չի զբաղվում, մյուս տեղականն է զբաղվում, պետք է մենք ճշտումներ կատարենք, փորձենք պետական բյուջեի մեջ մի բանից տեղավորել գումարներ, որոնք որ ուղղված են ՀԿ-ների գործընկերների ասոցիացիաների ուժեղացմանը, ինչպես որոշ երկրներում կան, այստեղ գտնվում է Հայաստանի դեսպանության ներկայացիչը, իրենք ունեն օրինակ շատ լավ ուղեղներ, որտեղ իրենց քաղաքացիները պետական ուրեմն հրապարակումների արդյունքում որոշում են իրենց եկամտային հարկի որոշակի մասը փոխանցել այդ հակաների բյուջեներին, որ այդ հասարակական կազմակերպության ուժեղանա եւ կարողանան իրենց շահերը պաշտպանել։ Իսկ մենք այսօր հականերին, ասոցիացիաներին թողել են տարբեր դոնորների հույսին, կստանան գրանտներ, չեն ստանա, կամ եթե կստանան այդ գրանտի մանդատը որոշակի ուրեմն համանախապակ ուրեմն հնարավորություններ են ձեռնում իրենց ուրեմն գործունեության համար։
Համանձը ոլորդում վերջին երկու տարիների բարելավված խնդիրները կարևոր եմ համարում 5 կետով, հարկային վարճարարությունը, հիմա մենք սլայդներով տեսնենք, հարկերի չափի նվազումը, որը իրականում են ողջունել է փոքր բիզնեսը և չհարկվող շեմերի սահմանումը, ստուգումների որակի բարելավումը, համանձը զարգացման նոր ռազմավարությունը, որը բավականին նախագծային վիճակում արդեն բավականին հաջողված է նախորդների համար և այդ թվում նաև ներառվել է մեր միության առաջարկությունները, կրթական համակարգի որոշակի բարեփոխումները, որոնք ներառում են հատկապես ՄԿՈ համակարգի բարեփոխումներ, եվրոպական կրթական հիմնադրամի, ETF-ի, GIZ-ի և սոցիալական գործընկերների ուրեմն մասնակցության։ ՀՄՑ վիճակի չնչին դրական փոփոխությունները դեռևս կաշկանդված են հետևյալ պատճառներով։ Առաջինը ՀՄՑ խայտաբղատության պահպանման միտումները, որի տակ մենք նկատի ենք ունեցել գործնական տարբեր մասշտաբները, նույն ոլորտի համազների տարբեր եկամտաբերության վիճակը, բիզնես մշակույթը, անհարգի ներքին մրցակցությունները, նույն բանով բոլորը զբաղվելու ցանկությունը հաճախ մեկը մեկին այդպես հետևելու ռացիոնալության և պակասությունը, էմոցիոնալությունը բիզնեսի մեջ, որոնք որոշակի նույնպես խնդիր առաջացնում, մենեջմենտի ինտելեկտը և այլն։ Եվ այս բոլորի կարճ ձևակերպումը, որը պետք է արտահայտի ապագա համաձայն ռազմավարության մեջ, պետք է հանդիսանալ կրթության և գործարան միջավայրի որակի բարելավումը, որը կտանի այս խնդիրների կարգավորմանը։ Եվ երկրորդը, որը գործիքակազմը պետք է լինի ավելի բնականաբար ճկուն, որպեսզի կարողանան նաև այս խնդիրները որոշակիորեն կարգավորել։